Չգիտեմ, ես ինչ հոգե կան այգել մեր գլխին ընկել, ահա որ վիճակա, չգիտեմ, արդի ներվայնացա, գներեք։ Իմ տան տակով սահմանն է անցնում, Տավուշի մարզում, ես մեռած եմ։ Շատ դիմադիներ մտահոգվում են հողերը Ադրբեջանի կազմում լինելու դեպքում Կիրանցի դպրոցը լինելու է չնչին հեռավորության վրա։ Երեկ Նիկոլ Փաշինյանը ՀՄԿ-ի հարցազրույցի ժամանակ հայտարարեց, եթե Երևանը խնդիրն է, կարող ենք ծարտ ընկել պատ կառուցել։ Արմլուրեմը շրջել է փողոցում, զրուցել քաղաքացիների հետ հասկանալու համար իրենց դիրքորոշումը։ Գիտակից մարդը այդ հարցին չի պատասխանի, որտեղ աբսուրդ հարց է դա։ Ո՞նց կարա դա։ Ընդհանրապես ոչ մի բան չեմ կարող ասեմ իր առած եզրակացությունների վրա, որովհետև ես ինքս արցախցի եմ, նույնպես էլ մեզ հետավարվել թողել ենք եկել ենք։ Հերթական շոուն է Արցախը հանձնելուց հետո, վախենամ թե մի քանի ամսից Հայաստանի Հանրապետություն ընդհանրապես չլինի։ Ես անկեղծ ասեմ, ստեղ ոչ թե իշխանամետ կամ ընդդիմադիրի հայացք եմ, կարծիք եմ ասում։ Ես իմ կարծիքը միայն կասեմ, որ դա վարչապետի պատասխան չէր։ Ամենայն իմ հարգանքով, ամենայն բաներ կա ճիշտ, բաներ կա սխալ, ամեն մեկս մեր վերլուծությունը ունենք, բայց ես այդպես չէի պատասխանի։ Ամեն դեպքում դա երկրի առաջի դեմքի պատասխան չի։ Ինչքան էլ փորձեմ հասկանալ իր ասածը։ Շատ դժվար է ես հիմա այդ մարդու մասին առանց հայուելով խոսամ, բայց պիտի փորձեմ, էլի։ Թող ինքը շուտով Երևանը դառնալու Ադրբեջան, թող հիմա կանից էս իր Ավինյանի հետ բերեն, իր ձարերը դնգեն այնտեղ։ Շատ չգիտեմ, այսինքն ձարը բահբանելու երեխեքին, այդ ընտանոթների զենքերի դիմաց այդ ձարով են բահբանվելու երեխաքը, ինչ։ Չգիտեմ ինչ ասեմ, իրոք շատ ծիծաղալու այդ մարդու ընդհանրապես մտածածը։ Չեմ ուզում արտահայտեմ իմ կարծիքը, որովհետև չգիտեմ ոչինչ չի փոխելու, որտեվ այդ մարդը չգիտեմ ինչ ա մտածում, ավելի ներվանյանում եմ, ավելի լավա չլսեմ այդ մարդու մտքերը։ Չգիտեմ, մի հատ նորմալ մարդ չկա այս երկրում, որ այդ մարդուն ուղու վրա կանգնացնի։ Չեմ կարող ոչինչ ասել, ավել չեմ ուզում խոսել, ավելի լավա ես լռեմ։ Չէ, իհարկե դες չի կարող լինել, որովհետև այդ մարդկանց բնակավայրն է, իրենք ապրում են, իրենք այնտեղ իրանց հողերն աչե, ինչպես կարելի է դա մտածել, համաձայն չեմ։ Երախեք ջան, դա ամենասխալ բանն է, բալես, որովհետև եթե մենք քրիստոնյա ազգի հետ կարող ենք հույս ունենալ, որ խաղաղություն կլինի, քոչ որ ցեղի թուրքի հետ ոչ մեկը մեզ այդ երաշխիքը չտա, իսկ այսօր ամենակարևոր բանը դա երաշխիքն է, որ պետք է ունենանք, որ մեր երեխեքը անվտանգ են լինելու։ Մենք ոչ բանակ ենք ունենում, ոչ երաշխիք ենք ունենում, մենք մեր բարձրակետերն ենք տալիս, մենք մեր անկլավներն ենք տալիս, մենք մեր ջրերն ենք տալիս, տվել ենք արդեն, ինչու՞մ նա խոսքը, բալես։ Չէ, ծարտ ընկելու բանով չէ, պետք է ժողովրդին աշխատանք տանք, ժողովրդի մա լավ լինի, աշխատանք լինի, ուղղորմի մեր Դեմիրճյանին, հազար ափսոս։ Դեմիրճյանի ժամանակ լավ հիշում են, պարլամենտում որ ասում են, հիմիկվա որ խոսում են, սենց են անում, սենց կանենք, ինք ասում չէ, հարեք ժողովուրդ կտենա։ Իրոքով թե ամեն ինչ լավ անեմ, որ ժողովուրդը տենա, ծարտ ընկելով չի։ Ես էլ եմ գյուղացի տղա, ծառ եմ տնկում, կանանչում եմ, բայց ջուր չկա։ Հիմա ո՞նց իմանանք։ Ավելի լավ ժողովուրդ հիմա մի բան անեմ։ Այդ մարդկանց տուն, տեղ, թողեցին Ղարաբաղով, թողեցին եկան Սիրության եղան, անտուն, անտեղ, հետի ոչ մեկի մտածունքով չի անցնում։ Ես չեմ իմանում, խաչն էլ տղաները դրել են, որ գիշերը լույս է տալիս, ես տուրիզմ եմ անցկացում, ես որ հիշում եմ, մենք ինչ տարածքներ ենք տվել Քյալբաջարը, ես որ հիշում եմ, ինչ ճանապարհներ ենք տվել, մեր դադիվանքը, մեր երեխեք, ես չթվարկեմ, դա իմ ցավն է, դա իմ ցավն է և իմ անզորությունն է։ Եկեք բոլորս միասին ուղղակի չհանդուրժենք նման գործողությունը, և իրենից էլ եմ խնդրում։ Ճիշտ է, մենք կարևոր խնդիր ունենք, պետականություն ընդունելը, պետական սահման ընդունելը, բայց պետք է չլինի այն քայլով, որ մենք կորցնենք մեր անվտանգությունը, մեր բանակը, մենք ավելի խելացի պետք է հանդես գանք։ Ես Ոսկանյանի կողմնակիցն եմ, Ոսկանյանը շատ խելացի, մեր արտաքին գործերի նախարարն է եղել, մենք ունենք շատ խելացի անհատներ, այստեղ չկա ով ինչա, այստեղ կա խելացի դիվանագիտական քայլեր կատարել։